լիսում ասում են, որ մարդը հոգևորական է, եթե քաղաքականություն է մտնում, ուրեմն ցախողել է իր հոգևոր առաքելությունը։ Ճիշտ են ասում։ Ինչպես ճիշտ են ասում։ Ինչ որ մասը ասում։ Ցախողել եմ հոգևոր առաքելությունս։ Ես իմաստն է խոսքը։ Այո։ Հա, դա ճիշտ մաներ են ասում։ Երբեմն ճիշտ են ասում։ Ասում եմ, եթե հայ առաքելական, մենք հայ առաքելական եկեղեցու դեմ չենք մարտնչում։ Եթե հայ առաքելական եկեղեցին է մեր դեմ մարտնչում, թող ասի։ Իշխանության, իշխանությունն կա, ես իր դեմ իշխանություն։ Ախեր, երեխեք, սիրելիներ։ Այ սիրելիներ։ Այս մարդիկ ոչ խորք ունեն, ոչ հասկացողություն ունեն, ոչ ամբողջ տարողությունը պատկերացնում են, կյանքը ինչի մասին է, ճշմարտությունը ինչ է, իրենց համար ամեն ինչը բանը լրագրողական դեղին մամուլի ավելի ճիշտ եւ քաղաքական տարաբնույթ խոսակցությունների թեմա է։ Համբերեք, ժողովուրդ ջան, համբերեք։ Համբերեք։ Ահա, իմ մեր պատասխանը ընկեր Զարուի։ Մենք ինչ պատասխանենք, այս մարդիկ պատասխանում են։ Ինչ ասեմ ես։ Ախեր ինքը լավ գիտի։ Ամեն ինչն է լավ գիտի։